Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Վերջին շրջանում եւ հատկապես վերջին օրերին, սեպտեմբերի 13-ից հետո, երբ Ադրբեջանը իր հերթական սադրանքը ագրեսիան կիրառեց մեր երկրի, մեր հայրենիքի նկատմամբ հարձակվեց եւ կարողացավ որոշակի փոքրիկ հաջողությունների հասնել, նորից ու նորից մեր մեջ, հայ հանրության մեջ, հայերիս մեջ ավելի ու ավելի են տարածում այն գաղափարը, որ ամեն ինչ կորած է, մենք այլևս ոչ մի հնարավորություն չունենք, մենք պիտի ձեռքերս վեր բարձրացնենք եւ հանձնվենք։ Սա ակտիվ տարածվում է ոչ միայն թշնամու կողմից, ոչ միայն Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, այլև Մեծ Բրիտանիայի կողմից, Մակի Պաշտոնյաների կողմից, Միացյալ Նահանգների կողմից, ռուսներն էլ իրենց հերթին լռում են, որևէ բան չեն ասում, ինչը եւս իր հերթին նշանակում է տարածել այդ գաղափարը, եթե օգնության ձեռք չես մեկնում։ Այդ գաղափարը տարածում են նաև Հայաստանի իշխանությունները իրենց քաղաքական մանկլավիկներով, իրենց պաշտոնյաներով հանդերձ։ Այդ գաղափարը Երևանից սկսեց տարածել Հայաստանի նախկին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այսինքն բոլորը, ավելին Մեծ Բրիտանիայի, ՄԱԿ-ի, Միացյալ Նահանգների դիվանագիտական ներկայացուցիչները Հայաստանում պարբերաբար հանդիպում են տարբեր պաշտոնյաների հետ, հատկապես մարզերում, եւ մարդկանց կրկին համոզում են, որ գիտեք, չկա այլևս, ըստ այդ մարդկանց, չկա այլևս ոչ մի հնարավորություն պահելու պետականությունը, եթե մենք Ադրբեջանի հետ չենք ստորագրելու այսպես կոչված խաղաղության պայմանագիրը։ Սիրելի հայրենակիցներ, միշտ կա հնարավորություն, եթե դու ես ցանկանում այդ հնարավորությունը։ Իսկ եթե դու թևաթափ ես լինում, եթե դու հանձնվում ես, եթե դու համարում ես, որ վերջ, ամեն ինչ վերջացած է եւ ուրիշները քո փոխարեն որոշել են ամեն ինչ, ապա նշանակում է մեռնելու ժամանակն է։ Գարեգին Դժդեհը ասում է. Անկախությունը ոչ միայն իրավունք է, այլև պատասխանատվություն եւ պարտականություն։ Եվ այն ժողովուրդը, որը չի հասկանում այդ պատասխանատվությունը եւ չի կատարում այդ պատասխանատվությունը, ապրելու իրավունք չունի։ Սիրելի հայեր, արդյոք մենք ունենք ապրելու իրավունք, եթե պիտի ենթարկվենք այս արտաքին ուժերի ճնշումներին եւ հանձնենք Արցախը, հանձնենք մեր պետականությունը, հանձնենք մեր բանակը։ Իսկ գիտեք թե ինչ է այդ այսպես կոչված խաղաղության պայմանագիրը։ Դա նշանակում է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը այնպես, ինչպես Ադրբեջանն է ցանկանում։ Դա նշանակում է Ադրբեջանին հանձնել Միջանցք 3 հատ, 2-ը Շինիքի մարզում, 1-ը Գեղարքունիքի եւ Վայոց ձորի մարզերում։ Դա նշանակում է Հայաստանը մասնատել եւ ամենակարևորը, դա նշանակում է հրաժարվել սեփական բանակից։ Պատրաստ ենք արդյոք մենք այդ ամենին։ Եվ պատրաստ ենք արդյոք դառնալ ստրուկ։ Պատրաստ ենք արդյոք հրաժարվել մեր արժանապատվությունից։ Մեզ անընդհատ համոզում են, որ մենք այլ երկ չունենք։ Մեզ անընդհատ փորձում են անելանելիության վիճակում բերել, այդպիսի մի վիճակ ստեղծել մեզ մոտ, որպեսզի մենք սովորական ժողովուրդը ասի՝ լավ, ինչ ուզում է թողանի, միայն թե ապրենք։ Չենք ապրի, սիրելի հայրենակիցներ, եթե համաձայնենք։ Գիտեք, իմ շատ լավ մտերիմ ընկերները երբեմն դժգոհում են, ասում են՝ «Բա ուր է ժողովուրդը, բա ուր է ազգը, ինչու ոտքի չի կանգնում»։ Յուրաքանչյուր ազգի մեջ, յուրաքանչյուր հանրության մեջ, յուրաքանչյուր պետության մեջ, եթե մոտ 5%-ը ազգային ինքնության գիտակցում ունենա, լիովին բավարար է, որպեսզի հնարավոր լինի իրական ազգային պետություն ձևավորել։ Հայաստանի պայմաններում մոտ 5%-ը կազմում է գրեթե 100 000 մարդ։ Արդյոք Հայաստանում այդքան հայ չկա։ Վստահ եմ, որ կա։ Վստահ եմ։ Եվ դու, որ հիմա նայում ես, դու, սիրելի հայ, սիրելի հայուհի, որ հիմա նայում ես այս տեսանյութով, վստահ եմ, որ դու ևս այդ 100 000-ից մեկն ես։ Համարիր քեզ այդ 100 000-ից մեկը։ Մենք պետք է 100 000 հայ, եւ պետք չի 3 միլիոն կամ թեկուս 10 միլիոն հայերի վրա
հույսը դնել։ Այո, նրանք մեր հայրենակիցներն են, բայց եթե նրանք չունեն, բոլորը չէ որ ունեն այդ համառությունը, այդ սկզբունքայնությունը եւ այդ ազգային ինքնագիտակցությունը, ապա մենք կարող ենք փրկել մեր երկիրը։ Համարիր, որ դու այդ 100 հազարից մեկն ես եւ հույսդ մի դիր մյուսների վրա եւ ոտքի ել։ Պաշտպանիր քո երկիրը, ինչով կարող ես, ինչպես կարող ես, բայց երբեք ձեռքերդ մի ծալիր եւ երբեք մի հուսահատվիր։ Երբեք 90-ականներին ավելի վատ վիճակ էր, մենք կարողացանք փրկել պետականությունը, մեր ծնողները, եւ մեր ծնողները կարողացան նույնիսկ ազատագրել Արցախի մեծ մասը, 11000 քառակուսի կիլոմետր։ Այսօր եւս կարող ենք արժանի լինել մեր ծնողներին երիտասարդներով, թե պիտի լինենք անարժան եւ միայն սուրճ խմող եւ տներից բողոքող մարդիկ։ Վստահ եմ, որ կարող ենք, բայց հավատա, որ կարող ենք։ Եղիր այդ ազգային 5%-ից մեկը։